Պարոն Վիրապյան, դուք հայտարարություն ունեք անելու, խնդրեմ ներկայացնեք ձեր հայտարարության բովանդակությունը։ Հայտարարության իմաստը նաև, որ երկիրը կանգնած է խորը ճգնաժամի առաջ, այս նախաձեռնությունը ցուցաբերեմ, որպեսզի մինչև դեկտեմբեր ամիսը անցկացվի հանրակրել կառավարման համակարգը փոխելու, այսինքն նախագահական կառավարման համակարգի անցնելու համար, իսկ նրանից հետո հետևյալ մարտահրավերներին անցկացվի համապետական ընտրություններ նախագահի և ազգային ժողովի ընտրություններ նույն օրը, որպեսզի հետագայում տարաձայնություններ չլինեն տարբեր մարտահրավերներ նախագահ ընտրվելու, հետո իր ցանկությամբ նորից ազգային ժողովի ձևավորել, այսինքն դա ճանապարհ է, որպեսզի երկիրը մի շատ ստաբիլ իրավիճակի մեջ և կարողանանք այս վիճակից դուրս գալ։ Ես հիմա կոնսուլտացիաներ, հանդիպումներ եմ անցկացնում անհատ մարդկանց հետ, հասարակական կազմակերպությունների, որոշ կուսակցությունների հետ, նախապատրաստելու սեպտեմբերի 6-ին հանրահավաք անցկացնելու եմ պահանջում։ Սահմանադրական փոփոխությունների նախագիծը գրվում է, մենք ինքներս ենք ներկայացնել բոլոր կարգի փոփոխությունները ազգային ժողովի քննարկելու և ընդունելու համար, թող ազգային ժողովն էլ ինքը նախապես այս նշեմ երկու ամիս առաջ հայտարարել, որպեսզի իրենք էլ այդ օրենքը մշակեն, իրենք էլ հանդես գան օրենսդրական նախաձեռնության։ Երկու ժամանակ ուզում եմ ասել, սա չի արվում հատուկ Նիկոլի դեմ, Նիկոլին ինքը կարող է մասնակցել ընտրությունների գնալու կուսակցությունը, բայց միևնույն ժամանակ շանս է իրեն, որպեսզի ինքը շատ սահուն կերպով հեռանա քաղաքականությունից, մի անգամ լավ բան է արել, ազատվել ենք նախկին ռեժիմից, հիմա ինքը չի կարողանում ղեկավարել, որպեսզի ժողովրդի մեջ մնա որպես մարդ, որ պայքարեց և հաղթեց, այդ ընտրությունների միջոցով հեռանա, այլապես ինքը կանգնելու է դատարանի առաջ, որովհետև չկարողանալով երկիրը ղեկավարել, ինքը բազմիցս փորձեր է անում հաղթել սահմանադրությունը։ Ես ավելին ասեմ, մոտ մեկ տարի է ցանցերում և կայքերում պտտվում է են լուրը են փաստել, որ իմ քայլը պատգամավորական խմբավորության ղեկավար Լիլիթ Մարտինսը 6 ամիս առաջացված դասընթացներ է անցել Ամերիկայի կենտրոնական հետախուզական վարձությունը, և նման բաները պատահական չեն լինում, և այդ աղջիկը հետագայում անգլերենի դասեր է տվել Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն ես կասկածներ ունեմ, որ ժանրի տրամաբանությամբ ինքը հանդես եկել որպես քաղցրկի և որի միջոցով հավաքագրել են Նիկոլ Փաշինյանին։ Ոչ մի հետախուզություն, ոչ մի երկրի հետախուզություն նման շանսը բաց չէր թողնում։ Ես դա ասում եմ որպես հաղորդագրություն հանցագործության մասին, որպեսզի անձգային անվտանգությունը անդրադառնա այդ հարցին։ Ինչպես է ստացվել, որ բազմաթիվ անգամ այդ հարցը շոշափվում է, և հենց Լիլիթ Մարտինսը ինքը չի երկում այդ փաստը։ Դա շատ վտանգավոր նախադեպ է, ես էլի տրամաբանության մտածում, որ դա երկրի հանկարծ ամերիկյան հետախուզությունը կարող է դա օգտագործել Հայաստանը ցույց տալու, որ Հայաստանը լինելով Եվրասիական միության անդամ ապագա չունի։ Հենց էլ հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը երկրում եղած մեր ճանաչված տնտեսագետների հետ հաշվի չի նստում, որևէ իրենց խորհուրդը չի ընդունում, դա տանում է երկրի տնտեսության քայքայմանը։ Ավելին ասեմ, քաղաքականության մեջ կարող են մարդիկ սխալվել և հաճախ սխալվում են, բայց տնտեսության մեջ նման սխալներ թույլ տալը սաբոտաժի նման է, դա դիտավորություն է, որովհետև մենք ինքներս էլ տեսնում ենք, որ բացի ներկապարանոց հայտարարություններից, թվերից բացի, տնտեսական ոչ մի արդ չկա, ոչ մի փոփոխություն չկա։ Ես հիմնավոր կասկածներ ունեմ հենց բնակետությամբ, որ դա երկրի հետախուզությունները կարող են այդ փաստը արձանագրել, այդ փաստ արձանագրելու համար Հայաստանի տնտեսությունը ավելի ցույց տալու համար, սա միայն Հայաստանի վերաբերող հարց չի, սա այդ հարցը վերաբերվում է նաև մյուս երկրների, որոնք մտնում են Եվրասիական տնտեսական միավորման մեջ։
Պարոն Վիրապյան, երբ նշեցիք, որ սա նաև շանս է ձեր առաջարկած հանրաքվեն շանսը Նիկոլ Փաշինյանի սահուն կերպով հեռանալ իշխանությունից, քանի որ երևում է, որ նա չի կարողանում իր պարտականություններն իրականացնել և մի շարք սահմանադրական կետեր է խախտում, կոնկրետ կասեք, թե ինչ խախտումների մասին է, որոնք դուք նկատում եք և դա կարող է… Կոնկրետ ամբողջ հանրապետությունը գիտի ուր խախտումները, բացի 1200 հոգուց, որոնք արձագանքեցին իր կոչին և փակեցին դատարանի դռները։ Կոնկրետ այն հայտարարությունները, որ դերերս դատավարություններ են քնում, բայց ինքը հայտարարում է, որ բոլոր գործերը բացված են։ Կոնկրետ այն կադրային նշանակումները, որ ինքը կատարում է, որովհետև մեր օրենքում նշված է, որ բանակ ծառայեց անձնավորությունները պետական համակարգում չպետք է աշխատեն։ Իսկ ինքը դիտավորյալ կարծես թե ինչքան դասալիքներ կան, լցրել է պետական կառավարման համակարգը և ուզում է արդյունք ստանալ։ Դա նույնպես համանդրության խախտում է։ Որ կազմակերպությունների կամ որ կուսակցությունների հետ եք հանդիպել, եթե գաղտնիք չէ։ Դա իմ հանդիպումները առաջ մեզ գաղտնիք են, ես իմ հետ որ հանդիպում եմ։ Ինչպես են արձագանքում ձեր առաջարկը։ Դրական են արձագանքում, դե բնական է, իրենք հիմնականում բոլորը սպասում են, որպեսզի բոլոր հանդիպումները վերջանա և հետո միասին հավաքվենք, նոր իրենք բացահայտվել, որովհետև շատերի հետ առաջին անգամ եմ հանդիպում, բնական է, և ես խոստանում եմ իրենց, որպեսզի մեր հանդիպման խոսակցությունների արդյունքները, հանդիպումների արդյունքները առաջ մեզ չհրապարակեն, մինչև ընդհանուր հայտարարություն։ Համար մի քիչ կորեկ չինի, որպեսզի ես ասեմ, որ ունեմ հետ եմ հանդիպել։ Եթե նախատեսված է սեպտեմբերի 6-ին, ինչպես դուք նշեցիք, մոտավորապես երբ կլինի, որ կբացահայտվեն արդեն այն… Սեպտեմբերի 1-ից 5-ը կբացահայտվեն են մարդկանց անունները, են կազմակերպությունների անունները, որոնք պատրաստ են համագործակցել և ուզում են այդպիսի սցենարով երկիրը դնել։ Պարոն Վիրապյան, ինչ եք կարծում, ժողովուրդը կամ հասարակությունը, մարդիկ, ովքեր վստահել են Նիկոլ Փաշինյանին, արդյոք պատրաստ են ձեր այսպես հայտարարության ընդառաջ գնալ։ Ես չեմ կարող ասել, որ բոլորը պատրաստ են։ Ես հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում, ինչպես որոշ մասը արդեն հասկացել է, որ ես ճանապարհը տանում է ոչ մի տեղ, իրենք էլ կզգան, որ դա ոչ մի տեղ տանող ճանապարհ է, Նիկոլի մշակ ճանապարհը, Նիկոլի այդպես դեկլարատիվ հայտարարություններով երկիր ղեկավարելու ձևը, և մարդիկ կգան ինքնագիտակցություն։ Ավելին ասեմ, ես նոր մաքրուցի հետ կապված միջադեպը փաստը արձանագրելուց, ես հիմա ուզում եմ շեշտել, որ ես ինքս օրը վաղվանից ես ինձ չեմ համարելու երկրի վարչապետ, որ այն հայրենասեր ուժերին, լրագրողներին, բոլորի ոչ եմ անելու վարչահայ վարչապետի փոխարեն օգտագործել գործակալ 001, իսկ գործակալ 002-ը Լիլիթ Մաքրուսն է։ Դրա համար ես խնդրում եմ, պահանջում եմ ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի անդրադառնա և պարզաբանումներ տա։ Այդպիսի փաստեր լսելուց հետո նույնիսկ երկու ազգային անվտանգության խորհուրդը մեր պետք է անդրադառնա բոլոր կադրերին։ Իսկ իրենք տրոյկաների նման իրենց կուսակցությունում մարդկանց փորձությանը ենթարկվում հավատքի փորձության, թե ինչ ճանապարհ է անցել, ինչ ընկերներ ունի, ինչպես հիմա ուզում են վերաբերվել դատավորներին։ Դա ազգային անվտանգության խնդիրը, եթե պետք է զբաղվի ազգային անվտանգությունը։ Շնորհակալություն։